Վարդանյան, ասում են ընտրակա շորք է բաժանում ձեր ընտրատարածքում։ Հատ տանում։ Մենց փող որդից, որ մենք դրա կաշակ բաժանենք։ Բա ոնց բարեգործություն էլ չեք անում։ Բարեգործություն ի՞նչ կապ ունի դրա կաշակին։ Դե փող որտեղից, որ բարեգործություն անենք։ Հա ծանող անում է, ի՞նչ ես ասում։ Բայց դուք անում եք, չէ՞, շարունակում եք բարեգործություն անենք։ Այո։ Ձեր ընտրողները ձեզ Հիսուսի հետ էին համեմատում։ Ահա լավ վերջացնակ։ Պարոն Ալեքսանյան, Հիշարյանի հետ ո՞նց պայմանավորվեցիք, ո՞նց հաշտվեցիք, Դարիա, ո՞նց եք կիսել։ Բայց Հիշարյանի հետ միշտ էլ հաշտ ենք։ Դե, բայց ինչի՞ եք էլ ձեր ընտրատարածք ձեր հետ մրցակցելու։ Բայց ինքը միշտ էլ Շինգավիթ համայնքից դրել է։ Պայմանավորվել եք։ Մենք մեղավոր ենք, որ այդ երկու համայնքը իհար միացրեցին։ Պարոն Ալեքսանյան, եթե հարազատներով եք, պարոն Ալեքսանյան, կարծես Մալացիայում ձեր բարեկամ պարոն Նահապետյանը, Տիկին Բիշարյանը, ձեր այսպես ասած քույրիկը, հաստորեն այսպես հարազատներով փորձելու եք ժողովրդին համոզել։ Ո՞տա։ Թե մրցակցելու եք իրար հետ։ Մրցակցելու ենք։ Հարազատների հետ մրցակցելու ենք։ Հանրապետականներ ունեք, հանրապետականն ինչ կան տոկոս կտանի այս ընտրությունը։ Հանրապետությունը ցույց կտա, էլի։ Պարոն Ալեքսանյան, արդեն ծեծու ջարդ է լինում շտաբների աշխատակիցներին իրարծեցում։ Ուր է այս ամեն ինչը գեցնել։ Մեր տարածքում նման բան չկա, կա նման բան մեր տարածքում։ Չէ, բայց ամեն ինչը ծեր կուսակցությունում։ Ես չեմ լսեցել։ Բասիսի դեպքը, փակի դեպքը։ Ես չեմ լսել, ես չեմ լսել։ Չէ, դա իշկերվում քաղաքական գործընթացները։ Հետաքրքրում, բայց չեմ լսել։ Պարոն Ալեքսանյան, եթե հանկարծ ձեր համարը ձեզ ձայն չտա, հիմա դուք պարտվեք։ Կհիասթափվեք համայնքից, կարող է այդ բարեգործությունները, որ անում եք, չանեք։ Չէ, ոչ մի կապ չունի։ Տանջտան մեկան է։ Պարոն Ալեքսանյան, այսքան տարիներ ազգային ժողովի պատգամավոր եք եղել, ինչ որ կիսատ գործ եք թողել այստեղ, որ էլի եք անել։ Բայց դուք այդքան էլ ակտիվ չեք մասնակցում այդ օրենսդրական նախաձեռնություններին, կոնկրետ ինչ օրենսդրական նախաձեռնություն եք ուղղել։ Այսօր մի հատ ծրի հարցազրույց տվեցի։ Պարոն Ալեքսանյան, Պարքի Շրջանը, հա, պետք է սուտ չխոսալ։ Պատմարտի գնացնել ոնց են կարող զարշավտանելու առանց սուտ չխոսալ։ Բայց ո՞վ է սուտ խոսում։ Չեմ խոսում։ Ասում որ նախնական շրջանը ամենաշատ սուտն են խոսում։ Ես չեմ մանում, ես չեմ խոսում։ Որսից հետո ընտրություններից առաջ։ Ինչ է կարոզելու ձեր ընտրողներին, ինչ է ասել։ Ինչու հենց ձեզ պետք է ընտրեմ, Պարոն Ալեքսանյան։ Հիմա կարող զարշավի վաղ տարեք մասնակցեք։ Խոստումներ եք տալու։ Ամեն ինչ էլ ամեն ինչ։ Կոնկրետ ինչ խոստում եք տալու։ Մալացիայում ինչ ասեցի։ Ես ձեզ ասեցի, դուք կարո զարշավի վաղ ու մասնակցեք իմանալ։ Հիմա խի ասեմ, եթե ուրիշներին ասեք, յանգել ու իմանալ։